պատտվում եք տաղավարներում, ի՞նչ տպավորություն։ Լավ տպավորությունն է, շուկան համատաբար վերջերս է բացվել եւ փաստորեն արդեն կամաց-կամաց աշխատում է, բայց տպավորությունս ոչ թե շուկայի հետ կապված, այլ որվա խորհրդի հետ կապված։ Ծանոթանում ենք, 100 տարի ապրում ենք արդեն մեր հայրենիքում, բայց ամեն անգամ մի նոր բան ենք տեսնում, զարմանում ենք։ Ու լավ եմ ասում, որ ասենք այդ բոլոր հնարավորությունները մեր մոտ էտի մասով բնության տված հնարավորությունները կա, եւ մենք ճիշտ ապրելու դեպքում, ճիշտ աշխատելու դեպքում կարող ենք անընդհատ գնալ առաջ, եւ անընդհատ մենք ինքներս մեզ զարմացնենք։ Դուք բերք ունեք այս տարի, պարոն Աղազարյան, ինչ որ բերք մշակել եք։ Չէ, ես չունեմ ճիշտ ասած։ Ես սեփականաշնորհում հող ստացել էի ժամանակին, բայց հետո վաճառեցինք հանգամանքների բերումով, չունենք։ Ինչու եկամտաբեր չեք գյուղատնտեսությամբ զբաղվելը, թե։ Չէ, եկամտաբեր է, եթե ճիշտ ընտրես, թե քո հողում, քո տարածաշրջանում որ մշակույթն է, մշակաբույսն է, որ կուլտուրան է, որ ավելի բան էֆեկտ է տալիս, ապա անկասկած եկամտաբեր է, եւ նաեւ մի քիչ էֆեկտիվության իմաստով։ Հիմա բավականին, ասենք, դժվար է մշակել 3000-4000 մետր խաղող, որովհետեւ էֆեկտիվությունը ցածր է։ Իսկ եթե որ ասենք հեկտարից բարձր է, ապա էֆեկտիվությունը ավելանում է գրեթե էական, երևի մի 20-30%-ով էֆեկտիվությունը ավելանում է։ Հիմա այդ խնդիրը կա իհարկե մեր իրողություններում, որովհետև մասնատված են հողերը այդ իմաստով շատ, բայց մյուս կողմից էլ զարգանում են ֆերմերային տնտեսություններ, որոնք ասենք շատ հողատեսքեր ունեն եւ գյուղատեսությունը այդ իմաստով լավ զարգացում է ապրում։ Պարոն Աղազարյան, սակայն այս տարի գյուղացիները, մասնավորապես Արարատի մարզի բնակիչները, ովքեր խաղող են մշակում, դժգոհ են խաղողի մթերման գներից։ Խնդիր կա, խնդիր կա իհարկե, ցավալի է, որ խնդիր կա, բայց դեռ խնդիրը նաև պայմանավորված է այն հանգամանքով, որ վերամշակող կազմակերպությունները կորոնավիրուսով պայմանավորված որոշակի դժվարություններ են ունեցել իրենց նախորդ տարվա արտադրանքը սպառելու գործում, եւ հետեւաբար ասենք իրենց որպես տնտեսվարող սուբյեկտի ուժը մի քիչ պակասել է հերթական խմբականակը մարսելու համար, նաեւ ստանով է պայմանավորված երևի, պիտի մեր գյուղացիները այս դժվարությունները հաղթարեն։ Իհարկե, ցավում եմ, որովհետև շահութաբերությունը բավականին ցածր է առավելևս փոքր հողակտոր ունեցողների համար, բայց դե բոլոր դեպքերում ես օրինակ եմ իրողությունների եմ տեղակ, ասենք ինձ դիմել են, պարոն Աղազարյան, աշխատանք չունեմ, բան չունեմ, դժվարանում եմ օգնել, ասում եմ, բայց քիչ ես գնում էլի, օրինակ եմ դաշտում աշխատելու խաղողներ կան եւ այլ այգիներ կան, ասում եմ, հիմա այն վիճակն է, որ այդ փոքր խաղողագործները, փոքր հողատարածք ունեցող խաղողագործները իրենք են աշխատում, հիմնական գործը իրենք են անում, եւ հետեւաբար վարձու աշխատողի կարիք չեն զգում։ Այդ դժվարություններ կա, մի կողմից մարդը ուզում է, որ գոնե իր չարչարանքի հետ կապված արդյունք ունենա, դա մարդ չի վարձում։ Դե բնականաբար չէ կարող կորոնավիրուսը չազդել այդ ամեն ինչի վրա, բայց այն, որ բերքը անցած տարվան համեմատ էապես ավել է, դա հաստատ է։